Սիրելի բարեկամներ, վերջերս Նյու Յորքում էր գտնվում ֆրանսահայ լրագրող, գրող, հրապարակախոս Հակոբ Բալյանը, հեղինակ մի շարք գրքերի, վերնագրված խնդալու ցանկությամբ հայ դատ մտածել և հետապնդել գրական արձագանքներ, անանունների կյանքի շերտը, ամերիկա-ամերիկա երազ և խորտակված ուղիներ, օրիորդանայի սերը, սերերը և ուրիշներ։ Տասնամյակներ շարունակ Հակոբ Բալյանի հոդվածները տպագրվել են հայ մամուլում, ազդակ, կամք, հայրենիք, հորիզոն, ասպարեզ և այլ լրագրերում։ Նա հաղորդումներ է վարել Փարիզի AYP ձայնասփյուռում։ Շուրջ մեկ տասնյակ եղել է հեղինակավոր Բագին գրական հանդեսի գլխավոր խմբագիրը։ Հակոբ Բալյանը նաև Հայաստանի Հանրապետության քաղաքացի է, Հայաստանի գրողների միության անդամ։ Պարոն Բալյան, շատ ուրախ եմ ձեզ դարձյալ ողջունելու Նյու Յորքում։ Եվ բնականաբար, եթե դուք Նյու Յորքում եք, ես չէի կարող դիմանալ գայթակղությանը և ձեզ չհրավիրել հարցազրույցի։ Միանալ նոր համար։ Մանավանդ, որ երբ քաղաքացի եք, այն իրական երբ քաղաքացին, որ իր կեցությունը մեծ մասամբ Հայաստանում է և մեծ մասամբ Ֆրանսիայում է։ Եվ ոչ միայն պարզ կեցությունը, այլ նաև սիրտը բաբախում է հավասարաչափ, գուցե մի քիչ ավել Հայաստանում, մի քիչ ավել Ֆրանսիայում, բայց համենայն դեպս բաբախում է ոչ անտարբերությամբ։ Մեծ տարողունակ մեկ հարցով եմ ուզում սկսել մեր այսօրվա հարցազրույցը, որը հետևյալն է. ինչպես է գնահատում այսօրվա հայաստանյան կացությունը։ Իմ հստակ համոզումով Հայաստանը պիտի վերականգնի։ Պիտի վերականգնի, որովհետև հոն ժողովուրդ կա։ Հակառակը, որ արտակարգ կա, այս կա, այն կա, դժվարություններ կան, բայց ժողովուրդ կա, որ իր հողին դերն է, քյուղացիություն կա, որ երկրի մեջն է, և քյուղացին է երկրին դերը վերջին աշվով։ Հետո Հայաստանը հակառակ ըսվածին ըստ ինձ աղքատ երկիր չէ։ Հայաստանը դնդեսական կարերություններ ունի, երկրագործական։ Ես միշտ ասած եմ, որ Հայաստան և Արցախ միասնապար շատ, դուք ասել եք, օրգանիկ հողամշակություն ընելու կարելություն ունի։ Հայաստանի մեջ նաև կա քիդական ուժ, նույնիսկ եթե ոմանք կացած են, Հայաստանի մեջ կա քիդական ուժ և ադի կա թումոն և այն ցույց կտան։ Եվ Հայաստանը ունի մտավորականություն։ Եվ այս կետին վրա ես կուզեմ շեշտը դնել, այն իմաստով, որ գտնան որ Հայաստանի մտավորականությունը աղքատ է, միջոց չունի, բայց ժողովուրդը գսիրել լսեր իր մտավորականությունը։ Եվ այսօր համար ես կսեմ, Հայաստանը ուշ կամ գանուղ կվերականգնի, որովհետև մտավորականություն ունի, որովհետև ժողովուրդը վերջին աշխով իր մշակույթով է ժողովուրդ, ոչ թե իր քանի մկորզարաններով եւ այն, որոնք անհրաժեշտ են, չեմ ուրանար։ Հարց մը գա միայն այն, որ այս անցումային շրջանը երկար դևեց, որովհետև փարկեր կան, սովորություններ կան, որոնք մեկ օրեն մյուսը չէին փոխվիր։ Եվ ղեկավարություններն էլ պետք է ասել, որ քիչ մի շատ անձնականացուցին իշխանությունը, փոխանակ վերաձելու ղեկավարումի, ես դեռ տարբերություն կգտնեմ ղեկավարումի և ղեկավարության միջև, պետք է ծրագիր ունենալ ղեկավարումի համար, այդ ծրագիրը առաջին օրեն բացեցավ, որտեղ մարդիկ եսասերական պատճառով և այլն յուրացումներ էին, և ադիկա վերաձվեցավ սովորության, մեկը հրավ մյուսը հետևեցավ։ Ես կարծեմ, որ այս հեղափոխությունը, որ Հայաստանի մեջ տեղ ունեցավ, եթե իր խոստումները հարկ է, եթե ամփոխային դրամատությունները զոհ չեր տա, գրնա թերևս այդ վերականգնումը իրականացնել։ Բայց նաև շատ զգուշ պետք է ելնալ, որ ժողովրդավարությունը գադակ չէ։ Չրչիլ ասած է, որ ամենեն լավ վարչասեղը չէ, բայց ամենեն քիչ քեշն է։ Այո, մենք անցանք մի հատ հսկայական էջ, և կարծեմ այդ էջը ամենայն, այսպես ասած, մեզ հետ պահելով նաև կոչեցինք, և հիմա եկանք ոնց որ հաջորդ էջին։ Հարցս հետևյալն է, այս նոր էջի մեջ որոնք են ձեր կարծիքով ամենամեծ մարտահրավերները, որ ծառացած են Հայաստանի առջև։ Իհարկե, ինչպես որպեսի ժողովուրդը մնա հողին վրա, հողին դերը լա, դնդեսությունը, բայց նաև կա ինքնության հարցը։ Հայ ժողովուրդը իր ինքնությամբ դեված է, և ասի կա շատ կարևոր, իսկ այդ ինքնությունը գարդահայտվի մշակույթով և մասնավորապար լեզվով։ Ինձ պես դուք հավանորեն շատ հետաքրքրվողները իհարկե նկատած եմ, որ լեզուն
Խորհրդային շրջանին աղջատվեցավ, հիմա գրկնագի աղջատման ընթացքի մեջ է։ Եվ եթե ուշանանք, վերականգնումը դժվար գլա։ Այսօր համար պետական քաղաքականություն պետք է։ Թեև լեզվի պետական դեսչություն կա, որ իբր թե պետք է հսկե, բայց եթե օրգերտան դուքան կգրելու, ցերկը գաշար կուտան եւ գցկա գերտա։ Անոր համար շենքերում վրա կգարտակ տեսակ-տեսակ արդարություններ, սկսելով լեյրի էլիտեն, էլիտարեն, էպիլացիայեն, ամբողջ շարքը գազով։ Գամ հերալդեսիլեն, Հայաստանի մեջ քիչ մը փոլոր, քիչ մը նախնական ժողովուրդներում ես, օդարախոսությունը կարծես այն է, որ տասակարգ կփոխեն, կուզեն հայտնի լալ, կարևոր անձն լալ։ Անոր համար հերալդեսիլեն մեր իմ բաշ ես ալ լրակրող եղացեմ, լուրդը ու աղջիկները գտեսնես, մեկ ալ անգլերեն պարեր կսկսին կործածել, զիզանիս թե լաս չես գիտեր, որդա կսեն դեսակսեցին Քոչարյան և ալի և դեսակսեցին և թայմ ավտ արին, որ մնստա ասի հիմա ասի կորիսի կյուղացին հասկսավ թե ինչ ես թայմ ավտ արին։ Սկենք կորիսի կյուղացին, թեև շատ-շատ կարևոր է, որ ամեն մարդ հասկնա, բայց ինչու այդ բառը, ներեղություն, ես որպես հարցազրույցը վարող պետք է ձեզ չընդատեմ, բայց այս հարցի շուրջ չեմ կարողանում, ինչու ենք ասում weekend, ինչու ենք ասում shopping, ինչու ենք ասում բազմաթիվ արթիական երևնալու համար։ Եվ ամենաահավորն այն է, որ այս բառերը մենք վերցնում ենք ոչ բուն անգլերենից, այլ վերցնում ենք ռուսականացված։ Այո, հինենի բառը, ֆրանսական բառերը կացած էին Գերմանիա, Գերմանիային Ռուսիա, եկած էին Հայաստան։ Այո, ցավոք։ Նախարարներն ալ դժբախտաբար, որոնք ի վերջո ուսումնական մարդիկ են, անոնք կարքե օրինակուտան հողագործության, հողամշակության նախարարը գխոսի էր, ասես պլանտացիաներ կացի, այսօր հայերենը չի գա։ Չեմ ասել վեշտական մեծ քիտնական բարերու, քիտական բարերու հայերենը կործածելու չկար, կործածելու մասին չէ, բայց հողամշակություն բարը մենք ունենք, ինչի պետք է պլանտացիաներ ասել։ Ստրուկտուրալ մեր խորհրդարանի մեջ ար գնչեն ասանք բարը, ստրուկտուրալ եւ այս փոլոր բարերուն պետք չի գա։ Մենք ունենք աս, եւ եթե իրենք խոսին, իրենք ջեփարդիշ ժողովուրդը գվարժվի, ժողովուրդը գգապգե։ Ձեր ասացի մեջ մեկ բանը շատ կարևոր է, հետո ուշ կլինի։ Այո, գիտեք, ես Սովետ միության սերունդ եմ, եւ այսօր շատ բարեր կան, որ մենք սովետական շրջանում, սովետական Հայաստանում գործածել ենք, եւ դժբախտաբար այդ բարերը իմ ականջս չեն ծակում, չեն ծակում, որովհետև արդեն ուշ է, ես արդեն դրա մեջ ծնվել եմ, մեծացել եմ, սովորել եմ այդ բարերին, հիմա ավելի նոր բարերն են, այդպես էլ նոր սերունդը կսովորի, կսովորի, եւ դա իրեն համար նորմալ կդառնա, ականջը չի ծակի, եւ արդեն մենք ուշացանք։ Եվ ասիկա վտանգավոր է, եւ առաջնահերթություն պետք է համարել, ճիշտ է, ամփոխային դրամապանության մագարտակին ասիկա գրնա առաջնահերթություն չունենալ, ամփոխը կմտածի իր օրվան հասի մասին, իր անկիստի մասին եւ այլն, բայց նաեւ ժողովուրդը կամ ղեկավարությունը պետք է հերանգար ունենա։ Առանց այդ հերանգարի աբակայի 20 տարի վեր, 50 տարի վեր, 100 տարի վեր քալիքի անգարելի է ղեկավարություն խաղալ։ Ես ասիկա սպիրկի համար ար գսեմ, պետք է սպիրկի մեջ մեր փոլոր նախաձեռնություններ օրինակ գսեմ, պետք է նկատի ունենա 2100 թվականը, ինչպես պիտի հասնինք հոն, ինչ պատկերով պիտի հասնինք, եւ ասիկա գմշակվի։ Իսկ ինչ կարծիք ունեք այսօրվա լրատվության մասին, ինչ կարծիք ունեք մշակութային մյուս դրսևորումների մասին։ Օրինակ ես գեդեվիմ քրոներու մյուքյան, որոն անդամ եմ, ժողովներ գլան, շատեր չեն կարած ժողովներում, անդարբերություն կա, թե այդ անդարբերությունը պատճառներ ունի, անպայման պատճառներ ունի, պետությունը ինք քրոներու մյուքյան կամ քրոներով մշակութի կորդիցներով շատ չի սպաղիր, շատ չի սպարի։ Քրոները ճիշտ է, քիրքեր գդբեն եւ այն, բայց երբեմն պետք է դիտել, թե ինչպես կդբակրվին այդ քիրքերը եւ ինչպես կսրվին։ Վերջերս ներհուն մտաբարական մը գա Հայաստան, որն հանդեպ ես շատ հարգանք ունիմ, Դեմիրջանը, Պետրոս Դեմիրջանը, քրոները միության քարտուղարն է, շատ կարևոր ուսումնասիրություն մը գա ինդրայի մասին։ 700-ից հադոր մը լույսն ծայեց։ Ես վիրավորվեցի այդ հադորի լուսնձայումեն յետք, դպակուսներին 100 օրինակով, ահա որ
ասիկա վիրավորանք է մեր ժողովրդին, մենք որ ենք, մենք մշակույթի ժողովուրդ ենք, մենք այս ենք, մենք այն ենք, չեմ գիտեմ այդ օրինակին, օրինակին Նյու Յորք մեկ օրինակ հասավ թե ոչ։ Ինչու՞մն է պրոմ, ինչու այդպես։ Որովհետև արդյոք ինտերնետային դարը վրա իր ազդեցությունն ունի։ Գա, բայց նաև հետաքրքրությունը կա, դպրոցներու մեջ հերալեսիլ են այս քիրքերու ներկայացման բացատրության աշխատանքը պետք է դարվի, հետո վերեն նաև օրինակը պետք է դրվի։ Ես միջոցի օրը միջոց ունենայիմ հարցախույզ մնել, անկետ մնել, գիտնալ համար, որ մեր նախարարները դարին քանի քիրք կգարտան։ Այս է հարցը, ես հաջախարկը մտածեմ, քանի որ մենք հաջախ կխոսինք Սպիրկ Հայաստան միասնության մասին և այլն, ճարերը շատ քեղեցիկ են միշտ։ Այս ժողովրդի մշակույթը երկու թևերով զարգացած է։ Այդ մշակույթի նախարարության մեջ, ինչու նաև Սպիրկի մշակույթի գործիչը կես ներկա, քառորդ ներկա, ցևով ներկա, միջնա, որպեսզի այդ համատրումը նաև դեղի ունենա։ Երկար խոսեց այդ ժամանակին Սպիրկի նախարարության մասին, որ Սպիրկե մարդ պետք է հրլահուն։ Եվ ինձ վերջերսին, որ հիմա Սպիրկեն քանի մոգի, Սպիրկայի քանի մոգի աշխատին Սպիրկի նախարարության մեջ։ Երևույթ է ասիգա, երևույթ է ասիգա։ Չեմ ասել, որ որոշում դվող անոնք ըլլան։ Իմ հարցս համակորզակցության հարց է։ Այդ փոխանցման օրերուն ժողովի էինք, ոնակ ես շատ ցավեցա, որ այդ ժողովի պատրաստած էր օրինակ, ես գողմի հարց չունիմ, այդ ժողովի պատրաստված էր Հրանուշ Հակոբյանի օրերուն, պատրաստված էր, այդ ժողովը սկսավ արդեն ինք թատրած էր, ես կգարձեի, որ նախարարը, կամ կառավարությունը ինք ազնվությունը կունենա այդ նախարարին, նախկին նախարարին ասելու, երկու թունալ մասնակցի, ի վերջո քու կորզը դեր ասիգա նաև։ Չեն կարող ուրանալ Հրանուշ Հակոբյանի հսկայածավալ աշխատանքը։ Այս ձևով կընթանա համակորզակցությունը, փոխհասկացողությունը, եւ ոչ թե թուն ելքնա, այսինքն կարծեմ Ամերիկայի օրնախակա փոխվի, բոլոր թեսպաններն ալ եւ այլն կփոխեն։ Այդ օրենք է, թող փոխվեն, մենք փոխվելուն համաձայն ենք, բայց Հրանուշ Հակոբյանի հսկայածավալ աշխատանքը նախ սկսենք, որ զրոյից նախարարություն ստեղծել եւ այսքան Սփյուռքի օջախների հետ այսքան համագործակցություն եւ մեկ-մեկ կճանչնար։ Փորձառություն է, մեկ-մեկ կճանչնար եւ մեծ փորձառություն է, որը պետք է անպավորից անպայմանորեն պետք է օգտվեն նորերը։ Ուրեմն հիմա այս լեզվի հարցը կա, որ մասին խոսեցանք, եւ ընդհանրապես մշակույթի հարցը կա։ Նաեւ մեր օրինակ եւ նկարիչներու հարցը կա, որոնց մեջ ես բարեկամներ ունիմ, ընկերներ ունիմ։ Հայաստանի մեջ շատ մեծ թիվով նկարիչ կա, բայց միջազգային ճանաչում չունին։ Ես իրենց բացատրեցի, որ պետք է որ Սոտբիզեն կամ Ֆրանսայի դրոյեն անցնին, որպեսզի արժեք ունեն հիմա նույնիսկ Սարյանը, եթե Փարիզ ես ունիմ, դանիմ, փորձեմ ձախել, ինձ մարդը չի գրնարքի ինդալ։ Բայց եթե Ժերանյանը, որ Ֆրանսայի նկարիչներն է, գիտեն, անոր այս պետությամբ կորձը այսքան գրժա արժել, որտեվ անցած է, գիտեն, արժևորումը եղած է։ Սիկանյան կամինացի, որ մեկը կդեք, որ այս ձեր կորձերով սպաղի, բաժարը թող արդնե, ինք արդնե, գեսը թող է, ոչ թե որտեղ մեր նկարիչներն ինչ կրեն, իրենք կարդեն, իրենց նկարները կարդեն, ծուսանտես մը կազմագերվի, ընդհանրապես միութենական սրահի մեջ, ինչ որ ձախվեցավ, ձախվեցավ, և կցկնք և, ասիկա մշակութային քաղաքականություն չէ, մշակութային կազմագերպություն չէ։ Ուզում եմ ձեզ ուղակի օրեն մեկ հարց տալ, ինչն է, որ Հայաստանի մեջ կրնակ անվերապահորեն ասել, որ իրական լավ է, այսօր լավ է, կամ ճիշտ ուղու վրա է դրված և պետք է այս ուղիով երթա, ինչն է։ Հայաստանի մեջ բետություն կա, ասիկա բետ չէ ուրանալ, բետական համակարգ կա, և այս կառավարության կամ մյուս կառավարության հետ համասայն ըլլալու չլալու հարց չէ։ Պետական համակարգը այն է, որ սիստեմը ստեղծված է, մարդիկ գիտեն աշխատել, այդօր համար պատրաստություն ունին, Սպիրկի մեջ չէ, Սպիրկի մեջ մեր համակարգը միութենական և սիրողական համակարգ է, հոն մասնակիտական համակարգ է, հոն մարդիկ գիտեն հարցախույզ կազմակերպել, երգիր է, հոն եթե որ թիվեր բանջես, թիվեր գրնանք քեզի դալ, պատրաստությունը կա, այս բոլոր կազմակերպվածությունը կա։ Միայն թե
Այս կազմակերպ բազությունը գետրոնացած է Երևան։ Եթե այս կազմակերպ բազությունը աբա գետրոնանա և Երևանը Հայաստանը չլա միակաղակ երգիր, Հայաստանը միակաղակ երգիր է, և ասիկա նաև երգրին համար վտանգավոր է, միս շրջաններն ալ պետք է զարմա, Ամերիկայի չեմ պաղտադել, Գերմանիա գրդան պաղտադել, նույնիսկ Սվիցարիա, բոլոր քաղաքները իրենց համալսարան ունին, իրենց կետրոններ ունին, գազմագերբված են, ասին անպայման մեկ քաղաք է գաղում չունին, մերը միայն Երևանն է։ Պարոն Բալյան, ինչն է, որ եթե ձեզ մնա այսօր ուղագիորեն պետք է հրատապ օգնության շտկում մի պետք ունի, ինչն է, որ ձեր կարծիքով ամենամեծ մեծ մարտահրավերն է, որ այսօր պետք է անոր վրա մտածել։ Իսկական վստահության վերականգնումի հարց կա։ Ասիկա իզորի է ամեն երկրի համար, բայց մանավան մեր երկրին համար, որովհետև խարխապումի շրջան շատ ապրեցանք և կշարունակենք ապրի։ Եվ որ ղեկավարը գուկա, մարդիկ անոր վրա վստահություն պետք է ունենան, պետք է ասեմ, որ անգաշար է։ Ես հաճախ Գանդիի օրինակը կուտամ։ Գանդին ոչինչ չուներ, իր հագուստենալ ինք իր գմաներ, ինք կհակներ, չեմ ասել, որ մերիները այդպես բանն են, բայց այդ վստահությունը պետք է շոր, անցին օրինակը պետք է տան, փիլիսոփայության մեջ կսորվեցին են անցին օրինակը, անցին օրինակը շատ կարևոր է, այդ անցին օրինակը հաճախ կբաքսի, չեմ ասել, որ բոլորովին կբաքսի, փաստական օրինակները կան, այս պետք է վերականգնել, բայց Հայաստան ըստ ինձ կադրեր ունի, և ասիկա գրնա իրականացնել, պատրաստված անձեր Հայաստանի մեջ շատ կան, երբեմն ալ ճիշտ ընդրությունը պետք է ունենալ, ճիշտ ընդրությունը պետք է ունենալ, ասիկան մենք Սփյուռքի մեջ կսենք խնամիական գաբերով մեջելա, Հայաստան կսենք ԽԶՓ խնամի ծանոթ բարեկամ, ես իմ եղբայրս նշանակեմ տեսպան թունքու, հայրդ նշանակես չեմ գիտեր, ասինչ հաստատության դնորեն եւ ասոր առաջկը եթե առնվի, ես արժեքի մենք սկսենք կորզել, շատ արագ կվերականգնի Հայաստանը, եւ վստահությունը շատ կարեւոր է նաեւ, որպեսի դեղացին ինք ներդրումներ ունեմ, դեղացի ներդրումը շատ կարևոր է, պետք է մտածվի ասիկա, չեմ ասել մեկ օր է մյուս ասիկա թողնեն, բայց ասիկա պետք է ունեն, որպեսզի նաև ժողովուրդը հողին գապվի, երկրին գապվի, չի պավեր ջարխոսին մի արդակախտը կսելով, չի պավեր, պայմանները պիտի ստեղծես, որ այդ արդակախտին թեմ կարելի լա պայքարիլ, թե այդ արդակախտին կամ նաև այլ կարողություն պետք է, եթե որ գիտեմ, որ այսինչ է քյուղի յուրդունը գծախի Ամերիկա երթալու համար, իրեն գսեմ, որ գիտես, եթե երթես աս երկու զավակները քուգը չեն ալևս, հոգ չէ գսեք, բոնե լավ գաբրին, խապկանք մը գա, խապկանք մը գա, որ է դիվյալն է, Սփյուռքի նախի, պունը Սփյուռքը հայը, կամ նոր արդակախտածի որ Հայաստան կվերադառնա, այն տպավորությունը գծկե, որ ինք թրախտե գուկա, իր 30 տարվան բարդկով կնազդան բարդկը արջևը գելա նգարված, ավայ մեր գագոն կասերը դեսեք ինչ լավ դուն ունի, ինչու ես չերտամ, այս նաև այս գեղզիկը պետք է հոս է, որ կշարած մամուլ կխոսենք, մամուլ այս մանրամասությունները նաև պետք է այս ժողովուրդին ասե։ Ես դարօրինակ արդահայություններու ալ ականատես և ականչալուր եղած եմ, ժողովները մեկու մեջ, Հայաստանի մեջ պարկ տիրոչած ժողովու կումարվի, մեկ ասա, որ եթե ասա Սփյուռքի ասավ երիտասարդության ասվի, որ դուք կրտակ կար Հայաստան, բայց ձերձ կմնաք զինվորական ծառայության է, ավելի երիտասարդ կուկա, ինչու ես ալ երասի, որ Սփյուռքի երիտասարդության արյունը գարմին է, միշտ արյունը գաբույտ է ենսի, ասանք բան չսվիրսի, ասիկա ամոտ է, ուրեմն հոգեպանություն մեկա, որ պետք է հաղթահարել, և ադիկա իր փիլիսոփայություն ունի, որ բարձ բարերով ասված հայրենադիրությունն է։ Պարոն Բալյան, դուք մի քիչ իդեալիստ եք, թերևս, և դա լավ է, ես էլ անանք եմ, մարդը երբ որ հասնում է ինչ-որ պատկառելի տարիքի և իդեալիստ է մնում, անիկա կարծեմ, որ մեծ մենաշնոր է, և ինչ-որ հիմա ասում եք, այո, ձեզի հետ 100-100 համաձայն եմ, բայց գիտեք, որ դեռ կա այն վախը հայկական բանակից, վախ կավ հայկական բանակից, հայկական բանակում մինչ այժմ տիրող շատ թերությունների պատճառով, եթե հայկական բանակը իսկապես դառնա այն բանակը, որով շատ երկերով մենք գովաբանում ենք, և ես իսկապես շատ ես միշտ զինուժ եմ նայում և հուզվում եմ և հպարտանում եմ, եթե դառնա այդ բանակը, գուցե այդ հարցը մեջտեղից դուրս գա, գիտեք, ամեն ինչի հիմքը ինձ մեր լավ գիտեք անշուշտ
ճիշտն է, ազնիվն է, ապահովությունն է, ապահովությունն է, ինչպես որ դուք ասեցիք, ամենակարևոր բանը, որ կուզեք շտկել Հայաստանի մեջ այսօր, այսինքն վստահությունն է, այդ վստահությունը որ լինի, շատ բան կփոխվի, բայց բանակի մասին որ խոսի, ես բանակի մասին դրական կարծիք ունեմ, ես մեր բանակը գազմագերված բանակ է, թերևս ծերություններ կան, բայց նաև մեծ աշխատանք դարված է բանակի մասին, որ ասկային բանակ է, որտեղ մենք ասկային բանակ չունեինք, թե ավելի լավ կգրնանալ անկասկած։ Պարոն Բալյան, եկեք մեր հարցազրույցի վերջում տեղափոխվենք Սփյուռք, որովհետև այսօր Սփյուռքը պակաս մարտահրավերների առջև չէ կանգնած, և իմ կարծիքով ամենամեծ մարտահրավերը, որ վախենում եմ այդ բառը նույնիսկ արտասանելու, ձուլումը։ Ինչ կարելի է անել ամենակարևորը, գուցե հայրենիքի կողմից օգնության իմաստով կամ այստեղի մեծ կառույցների հետ աշխատելով, ինչ կարելի է անել, որն է ճանապարհը, եթե ոչ հավերժացնելու, գոնե երկարաձգելու Սփյուռքի կյանքը։ Առաջին հերթին դպրոցները, յուրաքանչյուր հայ դղասի իրամունք ունի հայ դպրոց երթալու, նույնիսկ եթե տրամ չունի, համահայկական բյուջե պետք է այս դպրոցներուն, թյուրություն պետք է դար, որ բիզ դպրոցները կան։ Ես հաշված եմ, օրինակ Ֆրանսայի մեջ որ նոր սերունդի բզիկներուն 51 հայկական դպրոցի մեջ կգտնվի, ինչպես կուզեք սերունդ բերել, ասես թեև հիմա այս դպրոցները հարցը միայն Ֆրանսայի կամ Ամերիկայի համար չտրվի, միջին արևելքի մեջ էլ այս հարցը կա, այս հարցը կա, և ասիկան կգապի բյուջեական հարցի և ուսուցչական որակի հարց արունին, հայերենին պետք է դիրապետել, և քիչ առաջ կխոսեինք մամուլի մասին, ըստ ինձ մամուլը ուսուցիչ է և դպրոց է, մեր թերթերը, մեր ռադիոները գրնան հայերենի մեր լեզվի դնգարանները ընդառ, մարդիկ կրնան անդեղեն հայերեն սորվիլ, և իվերջո նաև այս ժողովրդին պետք է ներշնչել այն սկացումը, որ ինք օդար երկրի քաղաքացի է, բայց ինք հայ է, արմատներու հավատարմության հարցը կա, և այս ժողովրդին պետք է մարդիկ գիտնան աշխատիլ, հավատարիմ ընլան, և կարծում եմ, որ այս ուղղությամբ իհարկե նաև Հայաստանը գործունի անելու, և Սփյուռքի նախարարությունը ինչպես որ, որովհետև ես այստեղի օրինակից գիտեմ, որ շատ երեխաներ, որոնք բավականին իրենց համար Հայաստանն այսպես օդի մեջ բառ մնե, Հայաստան երթալ գալուց հետո տարբեր ծրագրերով երիտասարդներ, երեխաներ գալուց հետո, նաև մեծերը, այո, իրենց համար դառնում է Հայաստանը, դառնում է շոշափելի, և բան սրտ դիրության զգացում կունենան, կարծեմ այս էլ շատ կարևոր է, և նաև ինչու չէ, նաև գուցե այս հայկական դպրոցներին Հայաստանը պարտավոր է նյութական օգնություն ցույց տալու, ճիշտ այդպես գսեի, եթե ուրիշ նպատակներով ագրնանք 10 միլիոն ավակել, ընդհանուր հասարակաց մտածողություն ունենանք, որ այդ դպրոցներուն կարելի է օժանդակել, ուսուցիչ պահել, ուսուցչին ապահովություն ներշնչել, հիմա այս մասին որտեղ շատ կխոսեի, ինձ ասին, որ մենք հաջողություն արձանագրած ենք ասին Բեյրութ, ջեմարանի ուսուցչին, հայերենի ուսուցչին ավելի կվճարվին մյուսներին, որպեսի հայերենի ուսուցիչ ունենան, ուրեմն նախաձեռնություններ պետք են, քիչ մը հրադեսությամբ նախաձեռնություններ պետք են, և իհարկե կա տեսակիրքերու հարցը, և այն, որոնք արվեստական գերբով չեն լուծվիր, համախումբ աշխատանքով գլուծվին, ըստ երկրի կարևորություններուն գլուծվին, և նաև պարոն Բալյան, չուզենալով ուզում եմ ամփոփել մեր հարցազրույցը, և նաև սրտացավությամբ կլուծվին, այնպիսի սրտացավությամբ, որը բուն է դրած ձեր սրտի մեջ և ձեր նմանների սրտի մեջ, որովհետև իմ կարծիքով, այո, հարցերը մասին կարող ենք խոսել, բայց պետք է միշտ զարգերակի վրա մնանք, պետք է պասիվությունն է, որ կքանդե, և այս ձևով, այս ձեր խոսելով, Հայաստանում ապրելով, Սփյուռքում ապրելով, այս ինչպես ասում են, քուն ու դաթար չունենալով այս հարցերի մասին մտորելիս, դուք կարողանում եք մարդկանց մեջ սերմանել, և մարդկանց, ինչպես ասում են, ահազանգել, մարդկանց արթնցնել, մարդկանց հետ կռվել, մարդկանց սովորեցնել, մարդկանց հետ համաձայնվել,
Եվ այս ձևով մեր ազգային հարցերին ինչպես ասում են ստացավ լինել։ Եվ պետք է դաթրինք հայասեր լալի, պետք է լանք հայ։ Օդարը գլա հայասեր, հայը գլա հայ։ Բրավո, հրաշալի խոսքեր են, որով եւ ուզում եմ ավարտել մեր այսօրվա հարցազրույցը։ Ձեզ ցանկանում եմ առողջություն եւ ուրախ եմ, որ մեր հարցազրույցը կիսատ թողեցինք, որովհետեւ հաջորդ անգամ մենք կշարունակենք այնքան խոսքեր կան։ Շնորհակալություն հրավերս ընդունելու համար։ Շնորհակալություն ցեզի։